կարևորը ձեր կարծիքը մեր հայրենիքի իրավիճակի մասին։ Ես քաղաքականությամբ չեմ զբաղվում։ Լավ, ձեր կարծիքը մեր երկրի բնության մասին, գետերի, լճերի։ Իմ հայրենիքը դա տիրող իրականություն։ Շնորհակալ եմ քեզ, տիրող իրականություն, որ փոխարինեցիր նախկին տիրող իրականությունը։ Եթե նախկինների դարավոր լծի տակ եք եղել, ինչու եք 2006 թվականին վերցրել ՀՀ գիտության վաստակավոր գործի պատվավոր կոչում։ Ինչու եք 2011-ին մշակույթի նախարարության ոսկե մեդալ վերցրել։ Ինչու եք հայրենիքին մատուցած ծառայության համար առաջին աստիճանի մեդալ, այլ գոնե երկրորդ աստիճանի վերցրել։ Ինչու եք պաշտոններ բնա, դուք դեռ ամեն ինչ վերցրել եք։ Այո, եթե ես մի բան կա, եթե դու մտավորական ես, ազնիվ մարդ ես, դու այն ժամանակ որոնք լավը չէին, դու պիտի այլախոհ լինեիր, դու պիտի քննադատեիր նրանց, դու պիտի նրանց հայհոյեի, դու նա քեզ պետք է ձերբակալեի, դու պիտի վարդյան կապրեիր, բայց դու ես ամեն ինչ վերցրել ես, ու հիմա ես քան մարդու մոտ դուրս ես գալիս, ես բան ես ասում։ Ես որ դերասան Բաղրամ Փափազյանը խաղաց Համլետի դերը, նա փոխարինեց դերասանուհի Սիրանուշի։ Այդ ինչ կապ ունի մեր փոսակցությամբ։ Ոչ մի։ Բարոն մտնում, սպիտ հարստան չվիրավորվեք։ Կարո՞ղ է ձեր սիրասուն մայրիկը, ձեր սիրասուն հայրիկի հետ կենացելու փոխարեն պատահաբար ճուզենալով կենացելը սումատրական օրանգուտանի է։ Ես զարմանում եմ, թե դու ո՞նց ես ծաղրում մեզ 80-ից մտավորականների։ Արա բայց քեզ ո՞ներ ասում, որ դու դառնաս 80-ից։ Քեզ ո՞ր ասում, որ դու հաստես 80-ից։ Այսքան մարդ կա, քեզ ասել են մեծացեք, մեծացեք ՍՄԵԿ պետությունների փողերով, 60-ական թվերից պետական բյուջեի տակ նստած ես, այս թա փողերը վերցում ամեն ամիս, ապրում ես ու հլսես բաների մեջ ես, այո չես ամաչում, արա 80-անձը ո՞րն է, արա Պետրոս Դուրյանը 22 տարեկանում է մահացել, էլ չեմ ասում այնտեղ Կիկա Վիձեի նման մարդը իրան թույլ տվեց 80 տարի, դու ո՞վ ես, ո՞վ ես դու, որ ես այդ հասնում ես այս տարիքի, դու ո՞վ ես, արա ի՞նչ չեք արել այս մարդկանց համար, մտավորականի կանոնը տվել է գետով, այ կեղտոտներ։ Ես սիմվոլի դու։ Արա սիմվոլը քաշվել։ Դու ինչի ես ինձ ասում, որ բաժանվելը մեղքա, ինչի ես ինձ վախեցնում են դեպում, երբ որ դու 4 անգամ բաժանվել ես, 4 անգամ ուստացել, ո՞նց։ Դե գիտես ինչ կա, Պողոս Առաքյանի կորընթացներին ուղղված նամակը։ Պողոս Առաքյանի նամակը կորընթացին էի։ Այո, այո։ Դու ինչի ես ապացել այդ նամակը։ Բա ուղղված կորընթացին էի, նա ինչի ես ապացել կարտաշել։ Կորընթացի ես կորը։ Բացահայտաղոտում ես, ծախելու ծախելու ես, բոմբարելիս կկարվում ես, զզվանքով սարկում ես, զրտե քանդում ես, կնդացեցում ես, շեֆի ծեցվում ես, ծերջակած չոքում ես, բենտանքով չոքացնում ես, երանությամբ մատնում ես, խորանությամբ մատնում ես, սոցանցում իմ վագր ես, կենցախում ճագար ես, դարա կենցախում ճագար ես, այն ճագար կա։ Հալա պետ է լինցից հետո դու ինձ եկար ասեցի, որ շատ թողում ես։ Աղբյուր դե լինցից հետո մազնի չասես կարա ասեց։ Այո, հալա պետ դիրոգը կար հոտում պարջ Հոպարտես, դու ասել ես ունեմ, ու ասում ես չունեմ, ո՞նց հասկանա։ Հայցավտան հիմա զանգեցին, ասի երեխեն լավ չի։ Կանամե, դու երեխեն 47 տարեկան սկավարա։ Դա չի կարի հիմա դուսում ունենաս։ Ա ձեր ազգանում ինչա։ Ատլասյան, դո ես։ Ատլասյան, պես ազգանում։ Մենք ատլախները, հելուց եք ես նոմ է։ Դու ատլախները։ Իմ Հայաստանում տարածքներ են։ Ատլախտի դա լսել ես։ Հայկոտ մայրը քաղաք ենք ունեցել, տական կակեր, հիշված կշեր։ Ո՞նց ես տական կակեր, թե հիշված կշեր։ Աղբյուր ես Անանյան ծորից եմ, խաղ Հարստածոր մարս, գյուղ Ամբալահով։ Որա մենք ճաշի մեզ չենք օգտագործում ձեթը, մենք գյուղում ենք մեզ աղբյուր, մեր տնեցիներին ենք գյուղում, որ առաջ ճռալու աշխատենք, աշխատում ենք, անաղմուկ, հա, բողոց աղբյուր, այս ծալվող մասերն ենք գյուղում, խմում ենք այդ ձեթը, որ քաշի մեր ջանը, ու պարկում ենք քնելու, բայց ժամ երկուսի կողմերը զարթնում ենք, դե մի 10 ծանոթ ենք խփում, նորից քնում ենք։ Այո, ժամ երկուսի է բոլորը քնած են, հայերը քնած են, դուք հատլախները ծանոթ եք։ Ո՞նց կարամ բոլորը քնեն, եթե մենք հելնում ենք։ Հա, այո, վերջին անգամ եմ ասում քեզ, թորնիկ աջապ բոզբաշի, լսի, դու գիտես, որ գոնե մեր սահմանների մոտ զինվորներ են կանգնած։ Այո, արդեն զզվծրիկ ձեր Հայաստանով, մանավան ձեր Արցախով, որ այստեղս եք հասել, արա զզվծրիկ, արա, արա կենենք կվառենք ձեզ, արա քամուն կտանք, արա մենք ժողովուրդս կենենք կվառենք ձեզ, արա։
ինձ որ ասում են, ստեղ մեծ քուր կա։